Մի փոքր ուշացումով Երևանի ժամանակով 16:12 Զվարթնոցի օդանավակայանում վայրէջք կկատարեց Թեհրան-Երևան հատուկ չվերթը։ Իրանում գտնվող Հայաստանի 52 քաղաքացի չարթերային չվերթով վերադարձավ Հայաստան։ Հարազատները Թեհրանից ժամանող ընտանիքի անդամներին դիմակներով ու ախտահանող նյութերով էին սպասում։ Ո՞ւմ էիք սպասում։ Իմ մամային։ Վաղուց են Թեհրանում։ Այո, արդեն 2 ամիս է։ Եվ ինչ էր ասում, Թեհրանում խուճապ կա, չկա, ինքն ինչպես է իրեն զգում։ Ինքը իրեն լավ է զգում ու խուճապներ դեռ առայժմ այդ քաղաքում, որ մենք ենք, չկա։ Իրանի Իսլամական Հանրապետությունում կորոնավիրուսի բռնկումը պատճառ դարձավ, որ Հայաստան Իրան ցամաքային սահմանը 2 շաբաթով փակվեր։ Օթային հաղորդակցությունը գործում է որոշ սահմանափակումներով։ Չարթերային չվերթով Երևան ժամանած մեր հայրենակիցները նախ Թեհրանի օթանավակայանում էին բուժզննում անցել, ապա այստեղ վայրեջքից հետո ժամանման սրահում էին օթանավի վայրեջքից մոտ 40 րոպե անց։ Առողջապահության նախարարը Facebook-յան իր էջում գրել է, բոլոր ուղևորները նորից զննվել եւ ջերմաչափվել են, ինչը բավարար միջոց է այս պահին, նրանք կգտնվեն տնային հսկողության տակ։ Օթանավում կային մարդիկ, որ իրենց վատ էին զգում։ Չէ, ամենը լավին զգում իրաց։ Ամենը լավին։ Իսկ Թեհրանում իրավիճակն ինչպես էր։ Ձեր տեսածը, ձեր շրջապատի մարդկանց մեջ կային վարակված։ Շրջապատերը ամենը լավին։ Մեր շրջապատը ամենը լավին։ Ավելի վաղ նախարարությունը հաղորդագրություն էր տարածել, որ օթանավում գտնվող բոլոր այն քաղաքացիները, ովքեր կունենան ջերմություն, թուլություն կամ կորոնավիրուսին բնորոշ այլ ախտանիշ, օթակայանից անմիջապես կտեղափոխվեն հիվանդանոց եւ կթեստավորվեն։ Բոլոր մյուս դեպքերումս նախարարության հաղորդագրության Իրանից ժամանած քաղաքացիներն իրենց տանը 14 օր շարունակ, այսինքն վիրուսի գաղտնի շրջանի ընթացքում կլինեն մասնագետների հսկողության ներքո։ Հայաստանի քաղաքացիներին Իրանից ավելի անվտանգ Հայաստան տեղափոխելու նպատակով Թեհրան էր մեկնել նաև առողջապահության տեսչական մարմնի մասնագետը, վերջին նոթանավում հետևել է քաղաքացիների ինքնազգացողությանը, անվտանգության նորմերի ու հիգիենայի պահպանմանը։ Ինչ զննություն եք անցել իջնելուց հետո։ Ստեղ ամեն ձևի ստուկ բերենք։ Ինչ արեցին։ Ստուկեցին ալկոհոլային բաներ, բան որ մաքրեք, մասկեր տվանու։ Ժիշտներ ասեմ, որ ինչ գործեր պետք է անենք։ Հասցեական քարտեր լրացվել են։ Այո, լրիվ ամեն։ Ինչ են գրել տվյալներ։ Ինչ որ մեզ մասին ամեն անձամբ իր տվյալները ինչ որ լրացել անգետան, այդքան բան, ամեն ինչ շատ լավ։ Օթանավում չեն եղել կորոնավիրուսի ախտանշաններով քաղաքացիներ, որ տեղափոխվեին հիվանդանոց, իսկ Թեհրան-Երևան հաջորդ չվերթը կլինի ուրբաթ։ Ռուսաննա Վարդերեսյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։